Վլե ջան։ Բարև Զադիկ տատ։ Բարև Զադիկ տատ։ Ըհք։ Համը քեզի բավի տեսնի առաջինը։ Ո՞մա տեսքն գանով տեսնիմ գսա հաջողությանը ստեղները զեղկալով փակվիգը։ Ին գիշերը մենը նստիմ ստեղ ձագործող անսպեսի էլեմենտներով ինչ ես ես մտածեմ գոր պտի ելնիմ ենիմ։ Ելնիմ Զարիկ տալին տեսնիմ սաղ։ Ոչ եմ գնացի ես խմելու թարսություն է սաղ ես ով մեկը։ Ոչ մի գործ գնացի խմելու։ Ահա թարսությունը սկսվավ գնացի խմելու տեսա Զարիկ տատ։ Ուֆ Ադո, ես իշ վեշոց կուկա, ադո, վեշում է բանչի դեսվում ով է։ Ձոնկաշ դու ես, ադի ես է գիտեմ կաբերից է վեշոց կուկա, ինչ կա ինչ խիտ ձոնկողով չիս կանիքի իտա սենըտ բարգնադ ավնագը, լավ պես ավնեն ալատ պես բանի, էրի ճայնաս պարպենջոդիսկը, ինչ կա վ Կաս մի տուն զոնկաչ ուտո կալու տեղ եղնի ոս կաս։ Հպա չի մոցող տունը կզվել եմ կազինոյով, հա, կազինո խաղցակը։ Ալո, իս իչ վշոց է կալիս նոյց։ Ալո, իս իչ խերխերոց է կալիս։ Աղջիլը մեզ անգե մոլը զելը տես ինչ խերխերը։ Հատի ես շատ գիտեմ կադակ ենեմ, ես իչ գիտեմ դի խերխերը դի խիտ արետ։ Ադո, թարլյան ճան բարև, ծանատությունների բուրոյց է։ Ես եսի լիրի, բանը մարդեմելի, ընգիրս ավտոմոբիլը քերձոտ է տխրել է։ Համի կուզենք բան են ենք, էլի, մի ամ կնակ ձեզ չերես է ծանատությունների բուրոյի, մեզի մի ամ լավ մալիցու հետ ծանոտ Կուզենք իմացել ենք լավ փողել կարել է քերել հանել, հնարավոր է, թարլյան ջան։ Ինչ, ինչ, ինչ սեր, ինչ հարաբերություն։ Ինչ, այդ հարաբերություն ձեզ ծառայության մեջ կմտնի, ինչ պտի ենենք, որ փաղաքշտենք պտի։ Թե մենակ փաղաքշտերը քշտենք է դա, Ինչ ամուսնություն, թարլանիկ ճան, այս փաղաքշտվելու հետ ազիվ ենք հաշտվել, դու ամուսնություն արդեն գսեղծան ես վերիքես։ Չիղավ, իս ինչ ա հավոր կամպայնա է ձեր կամպայնան, հաջող թարլանիկ։ Իտոցա ծանոտ չունիք, ուր եք ծանոտությունների բուրը բացում, այս ի քավակյալի ներվեի դեղելի։ Ադո, իա, Սովետա, Где, бля, как деля, что делиля, ах ты корелес, головы талат. Нормально, что ж ли у тебя? Или печатылес, ах ты, чкан карели. Что, расскажи, что там случилось? А когда газу даешь, звук издаешь? Адо, адо. А, да, связь подопад. Говорю, когда даешь звук издаешь? Какой? Инчок, а? Эта машина так звук издает, а? Ахчи, зачем мне интересно, ты когда даешь, какой звук издаешь? Я говорю, машину газу даешь, звук издаешь, да сигнали в тендели, ужас, ады. Хилары, цусик вообще. Адо. Թարլյան ջան, հելե մի բանը մարսնեմ, էլի, գլխի չի մի վես բանքից է։ Հելե սելի էլի քույկ ջան, կուզեմ ընկերոջը սենվոտը կործի տեղավոր եմ, շատ սուպեր անձնավորություն է, էլի շեմոլիկ է իրա անունը։ Հա, շեմոլիկ, չերիկ իրա անունը է, չերիկ, էլի գիտես ինչ կանենք տանջվել հորինել ենք, էլի ճուրիչ անունը է դե։ Շատ, շատ կարտացած անձնավորություն է, շատ ինքը գիտեք ինք օրնեստիկը զուկալան են ասվիշի չելի վերայնը միշտ կարտագը, սախ կարտագը գիտե, հա, ոտա լեզուների տիրապետում է, հա, տիրապետում է ինքը բան չէ, վերացերեն, ուկրաներեն, կազախերեն, հրուսեն, սախ չոտքի գիտի իտ ասվիշի չելի վերայի թարգմանչուն է, լեզիվ կրնաս է, հա,
Հա, ջոգ եթե 7 кайֆաբատ եմ եղնում Թալյանիկ։ Եբե բաթու кайֆաբատ չեք եղնում, ամեն օր զանգում եք ինձ լավ պայմաններով կլիզի լավ։ Էդի օր պետք է եղնի գելիմ կուկամ ձեմո ձեզ վծերիկ բաղական է զանգիկ Թալյանիկ ջան լուրջ եմ ասում։ Ալո։ Ադո։ Շիլար ես դու Թալյանիկ երիկ է զանգեց։ Ալո։ Շեմոլիկ Ո՞նց է սադանա, ես կարնուգին հա, նստը ծելիլ են։ Սոպը չի մացաբ էդ, ես ին էրեխուն ծնող կանչեն այդղասի, կելնի կեստա տպլոց։ Ես ասատուն կսե, ձեր էրեխան կսե շատ ամպերնազբոսի էրեխայ է, ես կարնուգը լսեգը ամպերնազբոս, արհա ես ասատույին լմբգի կսեգի թալած։ Ադե ինչ շատ գիտեմ չի դի կարնոգի ուղեղը ուր ամպերնած բոցը ուր լսել է այդ բառը չի ճոգի ինչ էսի տարես էլ է դո ամպերնած բոցը դու ես ամպերնած բոցը տեղի դես էլ է ամ չի ուզեցի բայց միշնեից էլ ամպերնած բոցը աղջիկը դե էլ է մալը տավոք սեի մենգիր ես անձան պերնես բոցն էլ է ձել աղջիկան ադե չի դեմ ադոլ աղջիկան վայտե դու էր պերնես բոցն էլ էլ ինչ էր Քուտ է վերով են հանդուր պանդիտ, հեմի կալու չի ինչ կուզեմ սեմ, կեզ էլ է պալի տել է պալրասվի կալու են կույ է լևիցը։ Ես ինչ են եմ զանգեն սայլու գեշի նսաք են զիպան։ Նա գայրես տա իտկ դույս ճամպեն են չին պագիտով, Հուպոր ես ինչ անեցքն ես կենես, ամոց է, Հուպոր ինչ անեց եսքը։ Դո հոպար ճանախը հեջ լսել ես որ ինչո մի ադեմ կաղակական գործիկ մերա ձեղնի էդ անեցքներից, ընպես վիզես տերը չիգյալով կանից ես գիտես է փորձած է արդեն քանի մոգի դատպես սբոներիք, հեջ լսել եք ասեն այսինչ այսինչ անա այսօր հերացավ հոպարի անեցքից, պես բան չկա հոպարի։ Մուրկուր Մուրկու ես ինչ քուֆուրներ ես հնչեցնու, Մուրկու գետինը մտ ամոտ է Մուրկու սուտ, ախը դուդուրի չունից է, դուդուր օգտագործելու թևնի է չիտես, Մուրկու ես ինչ քուֆուրներ ես հնչեցնու, ես ինչ խեք տաղեց երգիրը խամնի իրա, այ ման, հոպալ ոպշեմ տուսուրից հետո կսվում ես, Մուրկու տուսուրից հետո անիծում ես, Ամեն մարդ իրա գործը դին է, շտում անես օրին հարսանք էլի։ Հետե գեր ճան, հետե դու էլ է տերդ վեսր այդ աղջիկա տուդուսից, արեք իս մի օգտվի։ Ադո, հա շեմմուրի կաբը պապանդվավ, սե ոչ են լես է բան ես անում, մեղեն ժղովերը ծախում ես, չորսատ հավ ես անում, դաժի ինգատ կուկա հավ։ Արնում ես աղպեջան, էվկուատ պարգ ես տնում տրանց վրա, սյո տրանք ծունածում են դու վայելում ես, կայվը բատ ես եղնում, չես աշխատում ընգել։ Ինձ սխեմա, շեմ ուրիկ, ինձ սխեմա կուզես, կսեմ հավը արնում ես, դրանք շենանում են, ածում են, վայելում ես, ըհն քեզի սխեմա։ Հա գիտեմ որ ակլոլ էլ է պետք, ակլոլ են էլ ավիտոյով, լիկա ակլոլ կա վարսով, Վարսով ակլորը գվեստնես, դրանք թող շենանան իրանց համար, մերի սիլնինի զավիսի մի հավ էս պետ չեն, ահան պայման, դե լավնի բլագադարի։ Ուկանի կամ, կուսեն տերևնիմ կեզի, իստունձի ոչ թե հնազանդ, բրոստը կող կսերնի սանընթատ, Ուկանի կամ ես, կանի կաս, կուզեմ երջանի տեսնիմ կեզի, կուզեմ պատտվիմ կեզի սիրեմ, սիրեմ ու չէ կշտանամ, կանի կամ, կանի կաս, կանի կանք, դու բդի բրոստ է իմանաս, որ ես աշխարը կվրակ ու բոլորետ, դու սրդիս մեջ ես ի սիրտս կենտրոնը, կանի կամ, կանի կաս, կանի կանք, դու բդի բրոստ է իմանաս, որ ես աշխարը կվրակ ու բոլորետ, դու սրդիս մեջ ես